Հավերժի ճամփորդներ խորագրով ուշադախտակին Ստեփանակերտի արհեստագործական ուսումնարանի 22 հերոս տղաների լուսանկարներն են։ Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ ուսումնարանի շրջանավարտներ ևս պայքարի են ելել, ոմանք անմահացել։ Խոնարհումը անմահների պատվին է։ Այս տղաները մի կրոնկների երամ էին, որի մենք պիտի գարնանը դիմավորեինք։ Սակայն այս անգամ այնքան բարձր սավառնեցին ու միացան Աստծո դրախտին, այլևս չվերադարձան։ Ոչ ոքի բացակա չեն դնում, ամեն օր դասերը սկսում են հիշելով իրենց այն աշակերտներին, ովքեր հանուն այսօրվա զոհաբերեցին իրենց կյանքը։ Պաշտպանության բանակի վարոյահոգեբանական ապահովման բաժնի պետ գնդապետ Նորայր Մկրտչյանն իր ելույթում ասել է, որ հանուն անմահացած հայրենիքի հանուն հայրենիքի պարտավոր ենք շարունակել ապրել ու արարել մեր հողում։ Մեր վերջին 4 սերունդները հերոսացել են կյանքի ու մահվան կռիվ տալով, որովհետև այն տարածաշրջանը, որտեղ մենք ապրում ենք, լի է շատ մեծ մարտահրավերներով։ Լուսինե Ղարախանյանի խոսքով բոլոր հայրենիները հանուն հայազգի են պայքարել եւ անմահացել, նրանց հիշելը յուրաքանչյուրի պարտքն է համարում։ Նրանք մեզ հրամայում են լինել սկզբունքային մեր աշխարհ հայացքի մեջ, մեր վարքագծում, մեր գործի մեջ։ Նրանք ուղիղ նայել են մահվան աչքերին եւ մահվան մտքի հետ հաշտված գնացել են դեպի անմահություն։ Մեր բոլոր հայրենիները անդամագրվեցին, դարձան հայրենիքի զինվոր, Անիկի զմոր եւ Մարտին Էդվեցին անհավասար պայքարում զոհեցին։ Ես կյանքը նվիրեցին հանուն իր կյանքին։ Արցախյան երրորդ պատերազմում կրթօջախն ունեցավ 18 զոհ եւ 2 անհայտ կորած։ Փարքի անկյունում նաեւ Թշնամու դիվերսանտներին ետ մղելիս մինչեւ պատերազմը զոհված 2 քաջորդիների դիմանկարներն են։ Վեհանուշ Հովսեփյան, Հովիկ Արաքելյան, Օռ Լրատվական։